Հիսուսի անունով ես աղոթում եմ, որ Հայր դու այս րոպեին ինձ ուծես այն յուղով, որ ուծեցիր Հիսուս Քրիստոս քո Սուրբ Որդուդ։ Եվ ուծես ամեն մեկի միտքը, աչքերը, ականջները եւ Հիսուսի անունով այն լրջության մեջ բերես այն ինչ որ այսօր խոսվում է իրոք մեր կյանքի մեջ արդյունք եւ պտուղ բերի։ Փառք ենք տալի քեզ, Հայր, Հիսուսի անունով։ Ամեն։ Մի խոսք ասա, որ այսօրվա եկեղեցու ներսը ծառայելը շատ է եկեղեցու մեջ անտեսվում, որովհետև շատ բացասական կարծիքներ կա ծառայելու մասից, որ ասում է, ես չեմ ուզում ծառա լինեմ, ես չեմ ուզում ծառայեմ, ես ուզում եմ ազատ լինեմ, եւ ինքնակենտրոն լինելը ամենամեծ ծառայության ամենամեծ թշնամին է։ Մարդիկ, որ ինքնակենտրոն են, եւ այսօր շատ մասամբ դա չի քարոզվում Սուրբ Գրքի բուն միտքը, շատ ցենց մակերեսային է։ Թույլ տվեք ասեմ, որ մի հատ եսասեր մարդը ինձ ցույց տվեք մի հատ եսասեր մարդ եւ ես ձեզ կասեմ, որ այդ մարդը, որ եսասեր է, շատ դժգոհ եւ շատ մրթան մեկն է։ Մարդը, որ եսասեր է ծառայության մեջ, ինքնակամք է։ Որովհետև եսասերը եւ ինքնակենտրոնելը ոչինչ չունի ասելու համար եւ ոչինչ չկա, որ նրան ուզենա գոհ պահի։ Եվ այսօր շատ քրիստոնյաներ են, որ ինքնակենտրոն են եւ անհույս դժգոհ, որ միշտ նոր ուսուցումների հետևից են գնում, նոր քարոզներ են լսում, նոր բաներ են ուզում, այն ինչ որ, բայց ոչինչ իրանց չի հագեցնում։ Եվ երբեք գոհ չեն մնում, որովհետև իրանց միտքը, իրանց եսասիրության վրա է։ Սուրբ Գիրքը ծառայության մասից ինչ ասում, միգուցե դուք զարմանաք, միգուցե չզարմանաք, բայց ծառայությունը մի հատ երկնային աստվածային բան է։ Եվ ծառայությունը մարդկության հետ չի սկսվել։ Ծառայությունը Աստծո հետ եւ Աստծուց է սկսվել։ Եվ ինքը այն ժամանակ, որ ժամանակ չկար, ծառայությունը կար, որովհետև ծառայությունը հավիտենականությունից է գալիս։ Նորից եմ ուզում ասեմ, ծառայելը աստվածային գործ է եւ Սուրբ գրային է եւ հավիտենական է։ Արեք մի հատ Մատթեոս 12:18 նայի, այն 15-ից էլ կարող ես ասես։ Երբ Հիսուսն իմացավ, այնտեղից հեռացավ եւ ժողովրդին մեծ բազմություն գնաց նրա հետևից, ու նա բոլորին բժշկեց։ Եվ պատվիրեց նրանց, որ իր մասին չհայտնեն, որպեսզի կատարվեր Եսայի մարգարեի միջոցով ասվածը. Ահա իմ ծառան, որին ընտրեցի, իմ սիրելին, որի նկատմամբ իմ հոգին բարեհաճ եղավ։ Իմ հոգին նրա վրա կդնեմ եւ նա հեթանոսերին կհայտնի շնորհակալ։ Սա Քրիստոսը մի հատ նմուշ էր իսկական ծառայի համար։ Եվ Սուրբ Գիրքը որպես երրորդությունը, Սուրբ երրորդությունը Հայր Որդի Սուրբ Հոգին, եթե նայեք, կտեսնեք, որ Որդին ծառայում է Հորը եւ Սուրբ Հոգին ծառայում է Որդուն եւ Հորը, եւ Հայրը Սուրբ Հոգու միջոցով իր որդուն մեռելներից հարություն է տալիս։ Սա նշանակում է, որ մենք Աստծուց ենք նմուշ վերցնում։ Աստված նմուշ տվեց մեզ, ինքը ծառայեց եւ մենք էլ պիտի ծառայենք։ Եվ հիմա բանը
Մատթեոս 12:18 կարդա։ Ահա իմ ծառան, որին ընտրեցի, իմ սիրելի, որի նկատմամբ իմ հոգին բարեհաճ եղավ։ Իմ հոգին նրա վրա կդնեմ եւ նա հեթանոսներին կհայտնի դատաստանի մասին։ Շնորհակալ։ Քրիստոսը անուն հանելու համար, ես իմ հռչակվելու համար, հռչակ անուն ունենալու համար, սիրվածության համար չէր ծառայում։ Շատ անգամ մենք եկեղեցում այդպես ենք։ Եթե մեզի չեն ասում ապրես, կեցե, բայ, եթե մի անգամ մոռանում են Տեր ոչ արած, մեզ մի բան ասեն, մենք խռովում ենք։ Բա ոչի չասեց, այսքան արեցի, մեր աչքերը ում վրա է։ Մենք ումից սպասելիք ունենք Աստծուց, բա ինչի ես սպասում, որ կողքինդ անպայման պիտի ասի, այո, պիտի իրար քաջալերենք, բայց ծառայի բնությունը, իմանում եք ինչ են ասում ծառա, չեն ասում աղա, ասում են ծառա, որովհետև ծառան հին ժամանակներում ոչ մի սպասելիք իրավունք չուներ ունենար, ինքը ծառա էր, և Աստված Քրիստոսը հենց նույն աստիճանի իջավ, մինչև որ ոտքեր լվաց, ոտ լվանալը հին տարաշրջանում են հարուստ ընտանիքների ամենացածր ծառայի պարտականությունն էր, և Քրիստոսը միջև այդ չափ իջեց, զգուշել եք, եթե ամեն եք ասում, ձեր վրա կգա, այսինքն պիտի անենք, չէ՞, okay. Շատ լավ, հիմա խնդրում եմ 18 ու 19 ու 20 կարդա, այո, 12-ի։ այո, Ահա իմ ծառան, որին ընտրեցի, իմ սիրելին, որի նկատմամբ իմ հոգին բարեհաճ եղավ։ Իմ հոգին նրա վրա կդնեմ եւ նա հեթանոսներին կհայտնի դատաստանի մասին։ Նա չի հակառակվի, չի աղաղակի եւ ոչ ոք հրապարակներում նրա ձայնը չի լսի։ Ջախջախված եղեգը չի փշրի եւ արկայծող պատրույգը չի հագցնի։ Մինչեւ որ Հնցստեպայի։ Շատ կարևոր է այս կետը։ Եթե գիտեք եղեգի հատկությունը այնա որ պիտի բարակ ու երկար լինի, եթե եղեգը մի քիչ ծնվա, էլ պետքը չի, էլ կարի չի լի օգտվես, էլ կքանդվի, չէ, հիմա ասմա որ գեղեկված եղեգը, ջախջախված եղեգը, նա չի կտրի, նա չի փշրի, միգուցե այսօր մենք լռության մեջ ջախջախված եղեգ ենք, միգուցե կան մեր մեջ մեկեր, որ չեն զրացում, չեն ասում, բայց ջախջախված եղեգ են, կարող է աշխարհն ուզենա քեզ ասի, արժենք չունես, ոչինչ չես, բայց մի բան իմացի, որ Տերը երբեք ձեզ չի շպրտում, երբեք ձեզ չի թափում, միգուցե մեկն է քեզ ջախջախե, միգուցե ծառայությանդ մեջ, ինչ ծառայում ես, մարդիկ կարծես, որ ինադու մե բան են անում, որ քեզ ավելի շատ ունից անեն, բայց Տերն ասում է, ես քեզ չեմ փշրում, ես չեմ քեզ մեջից տանում, ես թողնում եմ, որ դու սովորես եւ թույլ չեմ տալիս, որ մահանաս, այլ թե բժշկում եմ քեզ։ Աստված մեզ բժշկում է։ Մյուսը կարդա այդ մարող պատրույգը, եղեգը չի փշրի եւ արկայծող պատրույգը չի հանգցնի։ ահա, կարող պատրույգը չի հանգցնի։ Միգուցե մեր մեջ էլ կան մարդիկ, որ կարծում են, որ իրանց լույսը մարում է, թե եկեղեցում, թե ընտանիքի մեջ, լավ ոչ ոք չկա, որ ինձ հասկանա, բա Տերը նորը, Տերը այսօր ստեղ ուզում եմ քեզ ասեմ, որ ուզում է քեզ բժշկի,
Եթե քո լույսդ մարելու վրա է գնում, Աստված ուզում է նորից քո լույսդ բարձրացնի։ Միգուցե դու այս րոպեին էլ քեզ այդ մարող մարույկն ես տեսնում, բայց զգում ես քեզանից ոչ մի շող, ոչ մի լույս չի շողում, բայց իմացի կյանքիդ մեջ բաներ կա, որ արգելքը։ Խնդրի Տերոջից, բայց Աստված քեզ չի անջատում, չի հանգցնում, մաքրում է քեզի եւ դու սկսում ես լույս տալ։ Դրա համար պիտի ինչ անես։ Մի քիչ սպասիր, կասեմ ինչ պիտի անես։ Մատթեոս 20:28-ը կարդա։ Ինչպես որ մարդու որդին չեկա, որ իրեն ծառայեն, այլ որպեսզի ինքը ծառայի եւ շատերին փոխարեն իր կյանքը որպես փրկագին տա։ Մերսի։ Ոնց է։ Հիսուսը իրան անվանում է մարդի որդի։ 40 անգամ ավետարանի մեջ խոսվում է մարդի որդու։ Ավելի շատ է ասվում, քան թե Աստծո որդու։ Ինչի համար, որովհետև Հիսուսը իրան շատ անվանում էր մարդի որդի, որովհետև մարդկության հետ շատ էր սիրում մոտիկանալ։ Եվ թե Ղուկասն այս ասում, թե Մատթեոսը շատ ասում։ Եվ սա Քրիստոսի հոգին է, որ ինչ ասма չեմ գալիս, որ ծառայեք, այլ ծառայեմ։ Չեմ գալիս, որ դուք ինձ ծառայեք, այլ ես ձեզ ծառայեմ։ Եվ սա Քրիստոսի հոգին է, սիրելի ժողովուրդ։ Ով որ Քրիստոսի հոգին ունի, ծառայության հոգի ունի։ Եթե դու Քրիստոսի հոգին չունես, ասում ես ես ծառայում եմ, բայց չես անում այն ինչ որ Տերն ասում, դա այդ ծառայությունը Աստծո կողմից չի հաստատվի։ Քեզ ես զոհ տալիս։ Եվ սա երկնային կամ աստվածային էության նշանն է, որ Աստված ասում է, եւ դրա համար էլ Քրիստոսի հոգին, Քրիստոսի բնությունը, Քրիստոսի բնավորությունը ընդունելը սա մի հատ ծառայությունը։ Հովհաննեսի 14:16-17 կարդա։ Եվ ես հորը կխնդրեմ եւ ձեզ ուրիշ մխիթարիչ կտա, որպեսզի հավիտյան ձեզ հետ լինի։ Ճշմարտության հոգին, որին աշխարհը չի կարող ընդունել, որովհետեւ նրան չի տեսնում եւ չի ճանաչում։ Բայց դուք նրան ճանաչում եք, որովհետեւ այն ձեզ մոտ է մնում։ Մերսի, անցե։ Հիսուսը աշակերտներին ինչ ասում։ Ասում է, որ հայրս պատրաստվում է, որ իր ծառային Սուրբ Հոգուն ուղարկի։ Եվ Հովհաննես 16:7 կարդա։ Բայց ես ձեզ ճշմարիտն եմ ասում, ձեր համար ավելի լավ է, որ ես գնամ, որովհետև եթե ես չգնամ, մխիթարիչը ձեզ մոտ չի գա, իսկ եթե ես գնամ, նրան ձեզ մոտ կուղարկեմ։ Ուրեմն Սուրբ Հոգին ծառա է հոր եւ որդուն, որ ուղարկվեց, որ ինձ ու քեզ օգնի։ Սա մի հատ երկնային ծառայողություն է նրա սահմաններից, ասեմ, մեր սահմաններից վեր, եւ սա այդ իր հավերժության էության մեջ է։ Սենց ասեմ, ծառայությունը Աստծո հավիտենության էության մեջ է։ Ուրեմն իմացակ, մի բան հավաքենք, մտքներս հավաքենք, ինչ ասեցինք, որ ծառայությունը երկնքից է, առաջի ծառայողները Հայր Որդի Սուրբ Հոգին են ելել, Որդին ծառայում է Հորը, Սուրբ Հոգին ծառայում է Որդուն եւ Հորը, չէ՞։ Այդ իմացանք եւ այսօր եթե մենք ջախջախված ենք, եթե մարած ենք, եթե հոգնած ենք, եթե ուզում ենք ծառա լինենք, կարող ենք ասենք Տեր, այսօր ինձ վեր կացրու։ Տեր, կոտրված եմ, ուզում եմ այդ եղեգն լեմ, որ դու օգտագործես, ուրեմն ինձի կանգնեցրու։ Հիմա ուզում եմ իրար հետ երկնային էակներին նայենք, երկնային էություններին նայենք։ Մատ Եսայա 6:1-3 կարդա։
Օզիայի թագավորի մահվան տարում տեսա Տիրոջը, որ բազմած էր բարձր եւ վեհանիստ մի գահի վրա, եւ նրա քղանցքը լցրել էր տաճարը։ Նրա վերևում կանգնած են սերովբեններ, որոնցից յուրաքանչյուրն ուներ 6 թև։ Երկուսով ծածկում էր իր դեմքը, երկուսով իր ոտքերը եւ երկուսով թռչում էր։ Մերսի։ Դրակ, okay։ Սերոբենները, սերոբ բառը բանա հոգնականա եւ սերաֆը եբրայերեն նշանակում է ուղղակի կապվում է կրակի հետ։ Ուրեմն, եթե նայենք կտեսնենք սերոբենները, եթե ուզում ենք իրար նայենք տեսենք ինչպես է, սերոբենները 6 թևեր ունեն։ Ես ինչ ման եկամ այստեղ այդ բանը չգտա, որ ձեզ ցույց տամ, 2 թևերով երեսներն են պահում, 2 թևերով ոտքերն է պահում, 2 թևերով թռնում է։ 2 թևերը, որ երեսն է ծածկում, խորհրդանիշն է երկրպագության։ 2 թևերը, որ ոտքերն է ծածկում, խորհրդանիշն է երկրպագության եւ փառաբանության։ Եվ 2 թևերը, որ թռնում է, նշան է ծառայության։ Ուրեմն, ասենք երկնային համակարգում ամենից շատ սերոբեները իրանց ժամը դնում են փառաբանության եւ երկրպագության համար։ 4 թևը փառաբանում երկրպագում է։ 2 թևն է, որ միայն ծառայում է։ Okay։ Հիմա մենք էլ պիտի այդ անենք։ Եթե ժողովուրդ ջան, ծառայությունը, որ չի բխում Տիրոջ ուղված երկրպագությունից ու պաշտամունքից, չի կատարում Աստծո նպատակը։ Շատ անգամ մենք ծառայում ենք առանցի Աստծո։ Ես կարող եմ 100%-ով ասեմ, որ հենց ստեղ էլ ձեր մեջ մարդիկ կան սրտանց ծառայում են, բայց առանց Աստծո։ Կասեք, ինձ եւ կելի տեսփան, կելի։ Որովհետեւ կամանց եսասիրությունը, եսակենտրոնությունը գալիս է, դու ծառայում ես, բայց նղնղալով, մրթմրթալով։ Ինչի համար? Որովհետև Աստծո շնորհքի, Աստծո խոնարհության, Աստծո հնազանդության տակ չես։ Դա օգուտ չունի։ Քեզ մի հոգնածրու։ Լավ, ասեցինք, որ ես ուզում եմ ձեր մտքի մեջ պահեք, ծառայությունը, որ չի բխում Տիրոջ ուղված երկրպագությունից ու պաշտամունքից, երբեք չի կարող Աստծո կամքը կատարի։ Սերոբենները 6 թևեր ունեն եւ քերոբեները 4 թև ունեն։ Սան քերոբեներն են։ Քերոբեները 4 թև ունեն։ Քերոբենները համարվում են Տերոջ կառքերը, որ Տերը նստում է։ Եվ քերոբեները իմանում եք ինչպես են, քերոբ բառը եբրայերեն նշանում է կաղամբ։ Կաղամբ։ Հիմա ինչից է այդ կաղամբը բառն եկե, էսի միտքս է, կարող եք իմ մտքիս հետ համաձայն չլեք, տեսել եք, որ կաղամբը ինչպես է բացվում, եւ որ ամենը լավ իմանում է, կաղամբը ինչպես է բացվում, քերոբեների թևերն էլ հենց նույն ձևի է բացվում։ Միգուցե դրանից է, որ 5 տակարանում հрьяաները այդ հրեշտակներին որպես քերոբեներ են ասում։ Եվ իրանք կառքեր են, բայց սերոբեները, կարող ես իրար կողքի դնես, սերոբեները մի հատ էակներ են, որ կրակով են եւ Աստծո գահը շրջապատում են։ Հիմա այս ինչ կապ ունի մեր այսօրվա խոսքին։
Ուզում եմ ձեզ ասեմ, որ նրանք ամենը ծառաներ են։ Իրանք ծառաներ են եւ հավիտենական ծառաներ են։ Եվ ուզում եմ ձեզ ասեմ, որ նորից հիշացնեմ, որ քերոպեներն ու սերոպեները երկնքում իրանց, սենց ասենք, 2/3 մաս մենակ երկրպագում են։ Լավ, երկրպագության մեջ ինչ կա։ Երկրպագության մեջ երկնքի փոփոխում կա։ Փառաբանության ու երկրպագության մեջ մարդկանց փոխվելը կա։ Ես մի հատ շատ հիանալի բան ուշիչ ունեմ, ասում են, որ մեր սուրբ գիրքը իր եբրայերեն եւ հունարեն թարգմանության մեջ որ կարդացել էր, ասում էր ամեն բառերը, որ փառաբանության ու երկրպագության համար օգտագործում է, մարմնի վիճակն է ցույց տալիս։ Մարմնի վիճակն է բացատրում։ Օրինակ սուրբ գրքի մեջ ոչ մի փառաբանություն, երկրպագություն առանցի մարմնի ներկայությունը գոյություն չունի։ Մարմնի ձևերը։ Օրինակ եմ ասում, գլխից սկսում է, մինչև որ ոտքերն է հասնում։ Օրինակ գլուխ խոնարեցնելը նշանակում է, որ խոնարհվում ես։ Այն ժամանակ, որ Մովսեսը հետ եկավ բանի Իսրայելի երեցների մոտ ու մեծերի մոտ, նստեց իրանք Աստծո ծրագիրը բացատրեց, Աստծո խոսքը ասում է եւ նրանք իրանց գլուխները խոնարեցրին։ Գլուխ խոնարեցնելը Աստծո ներկայության մեջ դա խոնարհության նշան է։ Ես լավ հիշում եմ նոր իմ ապաշխարը, երբ այդում եմ եկեղեցի, տեսնում եմ մեր եկեղեցու եղբայր Լևոնը, եղբայր Սեթը, եղբայր Հայկը, եղբայր Էդվարդը, ամեն այդ առաջ նստած չոքել են գետնի վրա ու սկսում են երկրպագելը ու ունենք մեկ այդ բանը պետք է վերջապես սուրբերից նմուշ վերցնենք հիմա թե Պողոսա, թե Հայկա, նրանք որ անուն են թողել, նրանք որ իրանց վարքով, իրանց գործերով ցույց են տվել, որ հավատքի մարդիկ են, չէ՞։ Մենք կարող ենք շատ տարբեր ձևերով երկրպագենք, փառաբանենք, երբ որ ձեռքերը վրև է ստանում, ինչի նշան է։ Մտածում եք ձեռքեր վրև է ստանում, ինչի նշան։ Ողորմության նշան է։ Ողորմիր ինձ, աղերսանքի նշան է։ Եթե հիշեք Սողոմոնը, երբ որ տաճարը սարքեց երկու հատ մեծ սույններ դրեց եւ սույների մեջտեղը ծունգի եկավ եւ սկսավ երկրպագել։ Եվ երկրպագության մեջ ձեր մարմինը շատ կարևորություն ունի։ Ես չեմ կարծում, եթե մենք տան մեջ նստած ենք ոտներս ու երկարացենք, տենց ենք անում, ու մեկ չէ սենց ենք անում, ու մեկ չէ քուններս է տանում, դա երկրպագություն էլի։ Երկրպագությունը ժողովուրդ փոխի մեր բնութագիրը։ Երկրպագությունը պատճառ կելի, եթե դու անձամբ քո մենակությանդ մեջ, քո սուրբ սրբոցի մեջ ժամ չունես իզուրը ասել ես քրիստոնյա եմ։ Դրսի բակում ունես գցես մի հատ սուրբ սրբոցը դրսի բակը, մի հատ կա շատ սիրուն է, դրսի բակում ձայն շատ կա, մարդիկ գալիս էին, ժողովին անում, իրար հետ զրուցում էին, ինչ ես անում, առևտուրդ ինչպես է, հա, ես էլ այսօր փառք Աստծուն եմ, լավ գործ եմ, մի հատ գառ եմ բերեմ, մատաղ անեմ բանի համար, եկեղեցու համար, կամ այն ժամանակվա սրբոցի համար։ Սրբոցի ներսն էլ քահանաներն էին,
Ծառայության մեջին գնալ, գալ, վազել, բերել, խունկ ծխել, հացերը դնել, մոմերը վառել, աղոթել, Էսրա ամարեն համար, բայց Սուրբ Սրբոցի ներսը ոչ մի դրսի լույս չկար։ Սուրբ Սրբոցի ներսը միայն շիքայնն էր, շիքայնը միայն այն լույսն է, որ Տերոջից է գալիս, ոչ մի դրսի լույս չկա, ինչքան ես քո շիքայնիդ մեջ, ինչքան ես քո Սուրբ Սրբոցի մեջ մտնում, Հիսուսի անունով թող ես բարերը քեզ շարժի, որովհետև դու կանչվել ես Գյումրին ու Հայաստանը փրկելու, դու կանչվել ես քո ժողովրդիդ արթնացնալու, ուրեմն դրան քեզանից է սկսում, քեզ ծառայելուց, դու մեղքներ չի գալի մեզանից, անաստված քայլում ենք, առանց աղոթել քայլում ենք, առանց աղոթել գործեր ենք անում, լավ մեղք ենք, սխալ կանենք, կարիք ունենք, մենք էակներ ենք, որ կապված ենք Աստծուն, մենք չենք կարող առանցի Աստված որոշում կատարել, աղոթքը շարժում է երկնքները, աղոթքը քանդում է ամեն անաստվածայինը, երկրպագությունը փշրում է, Եբրայեցիս 1:14-ը, մեկը կարդա, Չէ որ բոլորները սպասավոր հոգիներ են, ուղարկված ծառայելու նրանց, ովքեր փրկությունը պիտի ժառանգեն։ Հավատում ենք, որ հրեշտակները այստեղ են, թե հավատում ենք ամեն մեր երկրպագության մեջ, ամեն մեր փառաբանության մեջ հրեշտակները մեր կողքին կայնած են։ Շատ անգամ մենք որոշում ենք մարդկանց ծառայել, թե որոշում ենք Աստծուն ծառայել։ Մի հատ Մատթեոս 20:25 կարդա։ Հիսուսը նրանց իր մոտ կանչեց եւ ասաց. Գիտեք, որ առաջնորդները տիրում են ազգերին եւ իշխանավորները իշխանություն են բանեցնում նրանց վրա։ Քրիստոս ինչ միտք ուներ, որ էս ասավ, նայեք ասմա, ինչքան որ ուզում ես բարձրանաս, պիտի ցածրանաս, էս մեր դուրը չի գալի, ինչքան ուզում ես բարձրանաս, պիտի ցածրանաս, և ցածից սկսես, ուզում ես բարձրանաս, պիտի ծառալես, պիտի ստրուկ լես, Քրիստոսի ստրուկը, կարող ենք լենք, թե մեր դուրը գա, թե մեր դուրը չգա, ծառայությունը գետնափորից է սկսում, բայց հաս են ցածը, և Պողոս առաքյալը 1 Պետրոսի 5:5-ի մեջ գնացեք կարդացեք, որ ասում է պիտի ծառայի աղախինի շոր հագնես և հանդեպ իրար խոնար լինենք։ Այո, արդյոք մենք հանդեպ իրար խոնար ենք։ Երկու եղբայր մի հատ խումբի մեջ ծառայում են, երկուսն էլ մի մակարդակի ուժեր ունեն կամ գիտություն ունեն։ Ինչ է տեղ պատահում։ Արդյոք մեկը մեկին ընդունում է, խոսում է, ասա դու պատմիր, դու ասա դու սովորացրու, թե ինչպեսի է։ Մատթեոսի 25-ի 20-ից մինչև 23-ը շատ սիրուն բաների մասից է խոսում, քանքարների մասից, հայերեն քանքարները, չէ, այդ բաները, քանքարների մասից է խոսում։ Եվ ժողովուրդ ջան, այդ որ ասում է քաջալերում է դրանց, այդ քաջալերանքը դրա համար չի, որ բանը ինչ ունեին, մեկը 10 հատ ուներ, մեկը ասենք 5 հատ ուներ, մեկը 3 հատ ուներ, մեկը մահատ։ Այդ չի, այլ թե այդ քաջալերանքը դրա համար էր, որ իրանք ինչպեսին այդ իրանց քանքարներից օգտվե։ Այսօր կարող է դու մեկ քանքար ունես, մեկ քանքար,
Սա այդ քո մեկ հանգարդ ինչպես ես օգտվում։ Ասում ինչ պետք է, այսել պետք է մի հատ քանկար ուզի, ինչ եմ կարող անեմ։ Ոչինչ էլ չեմ կարող անեմ, շատ բան չունեմ։ Եվ ծույլու չունով, ոչ մեկ գործ չանելով, ինչ անեմ։ Այն մարդին 3 հատ տվի, տող ինձ էլ 3 հատ տարտեսի ինչ կանեմ, սուտ է։ Դու 3 հատի հավասարը չես։ Դու մի հատի հավասար ես, բայց այդ մի հատը որ ունես, իմացի ինչպես ես օգտագործում։ Էդի շատ կարևոր է։ Եվ իրոք պիտի ապաշխարենք այս մտածելակերպից։ Այն որ քչի մեջ հավատարիմ չի, շատը չի տրվի իրան։ Եվ ասման կտայիր սեղանավորների, ասման կտայիր սեղանավորներին։ Լավ լսի ինչ ասում, ասման կտայիր յոգոթը կստանայիր։ Ժողովուրդ ջան, ես ձեզ ասում եմ, որ սա եթե քո եղբայրդ, քույրդ շատ կարիքի մեջ է, չի կարելի դու իրան փող տաս եւ վտարնից օգուտ ստանաս։ Էդի մեղ կա, պիտի եթաս լուրջ ապաշխարես, տոկոսը ստանաս։ Բայց եթե եղբայրը, քույրը գալիս ասма, օրինակ Արթուր ջան, քոնոտ էր Արթուր, հա? Հովո ջան, ես ուզում եմ մի հատ գործ տնեմ եւ ես քո փողի կարիքն ունեմ։ Դու փողը տուր, լավ արդյունք կունենա, ես քեզ օգուտ կտամ։ Դա իրավունք ունես անես։ Եվ եսի բոլորովին Աստվածայինը, թող ոչ ոք ձեզի չխաբի։ Եթե դու փողը դնում ես, գործի մեջ ներդրում ես անում, եւ այդ մարդը աշխատում է, վաստակում է, փողը աշխատում դրանով եւ քեզ օգուտ է տալիս։ Դա ոչ մեծեւի մեղ չի։ Բայց եթե դու ասում ես մի հատ տկավորի, չքավորի, ասում ես որ բանա, ես փող եմ տալիս քեզի, մյուս ամիս այսքան տոկոս պիտի տաս, դա թույն է։ Դա աստվածանիշ չի։ Եվ դրա համար պիտի մենք ապաշխարենք։ Եվ իրոք այսօր նայեք տեսեք, ձեր մի հատ քանքարը որտեղ պիտի դուք դնեք։ Էդի շատ կարևոր է որ դուք իմանաք եւ իմանաք որ սովորեք որ ծառայության մեջ ձեզ չքարոզեք։ Սովորեք որ ծառայության մեջ եսակենտրոն չլեք։ Սովորեք որ ծառայության մեջ ասեք որ Տերն է ինձ առաջնորդում եւ ես Տերոջ խոնարհությունով եմ այս գործն անում։ Եվ մի բան ասեմ, Մովսես ասեց, ես ուզում եմ քո երեսը տեսնեմ։ Ես եմ ասում։ Մենք չենք կարող Աստծո երեսը տեսնենք, եթե ընտրված չենք, կանչված չենք եւ ծառա չենք։ Ես չեմ ուզում, երբ որ երկինքն եմ եթում, Աստված ինձ ասի ապրես, վերջ տվար, հիմա գնա հանգստի, այդ ամենած դաժան, ամենած ահավոր բանը նա իմ համար, եթե Տերն ինձ ասի գնա հանգստի։ Ես ուզում եմ երկնքում Տերոջը ծառայեմ։ Ես ուզում եմ երկնքում հավիտենականության մեջ մինչև հավիտենականության մեջ իրան ծառայեմ, փարաբանեմ, երկրպագեմ, երգեմ, իր ատյանի առջև պարեմ, երգեմ, այդ է իմ ուրախությունս, քո ուրախությունն ինչ է։ Եթե ասում ով սա իր սրտումն ունի իրան շատ լուրջ Աստծո խոսքի համեմատ, շատ լուրջ կնայի եւ կսկսի դրա մեջ աշխատելը։ Արդյոք այսօր ուզում ենք որ Տերը մեր մեջ գործի, արդյոք քո եւ իմ ճակատի վրա Աստծո գարի անունը խփած է, քավլիցի օտարանուն խփած չլի։ Եթե Աստծո Քրիստոսի գարան արյունով սրբված ենք, պիտի մեր վարքերը, մեր խոսքերը, մեր ծառայությունը դրա համեմատ լինի։ Քրիստոսի աշակերտները, Քրիստոսի ծառաները, Քրիստոսի երկրպագողները արժանի երկրպագողներ են։ Աստվածաշունչ ասում է հրյա ազգը Աստծո գործերն էր ուզում տեսներ։
Բայց Մովսես աղաչում էր. Տեր, քո ճանապարհներդ ինձ սովորեցրու։ Քո ճանապարհներդ եմ ուզում իմանալ։ Երիտասարդ աղջիկ տղաներ, դուք պիտի կրակ ըլեք։ Եվ կրակը հենց քո Սուրբ Սրբոցից տա սկսում։ Ընդ որ դու ես մենակ, այսօր մարդիկ չեն համբերում լռության մեջ աղոթելը։ Չեն համբերում լռության մեջ, մանավանդ նոր սերունդը, որտեղ որ արագության սերունդ են։ Հայր Աստված Հիսուսի անունով թող քո հոգիդ խոսի Տեր, թող քո հոգիդ դարձյալ ու դարձյալ խոսի։ Շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, թող մեր ճակատներին քո անունդ գրվի, թող քո մեր ճակատներին Տեր Աստված ջան, քո անունը դլի, քավ լիցի, որ Անտիքրիստի, հակաքրիստոսի անուն չլի մեր վրա Տեր Հիսուս։ Սա մեր համար մեծ պատիվ է, սա մեզ համար մեծ շնորհք է, որ քո երեսը տեսնենք։ Աստծո խոսքն ասում է, նրան հետևողները, նրան ծառայողները, նրա կանչվածները նրա երեսը կտեսնեն։ Արդյոք այսօր մենք կանչված ենք, արդյոք այսօր մեր մտքերը, մեր խոսքերը, մեր ամեն ինչը ցույց է տալիս, որ մենք Տերոջն ենք, թե չենք։ Պողոս Արաքյալն ասում է, որ մի հատ շատ խանդավառ Բենյամինի ազգից շատ փարիսեցի, որ հպարտին իրանց ունեցվածքով ասում է, որ մենք ձեր ծառաներն ենք։ Արդյոք այսօր մենք պատրաստ ենք մարդկանց տները գնանք, իրանց տուները սրբենք, իրանց շորերը լվացենք, իրանց համար կերակուր պատրաստենք։ Արդյոք մենք պատրաստ ենք, դա մի հատ սուրբ գործ է։ Մենք պատրաստ ենք այդ բաների, թե ուզում ենք իրար տեսնենք, իրարով հագենանք։ Եթե մենք Քրիստոսից չհագենացած լինենք, իրարից չենք կարող հագենանք։ Աշխարհային կլինի։ Հիսուսի անունով Տեր աղոթում եմ, որ դու մեզ որպես ծառաներ քո ներկայությանդ մեջ Տեր պահես։ 3 թշնամի կա Սուրբ Գրքի մեջ։ Եսասիրությունն ու ինքնասիրությունը, սեր, դրամի եւ աշխարհային հաճույքի։ Եվ այս 3-ը մարդկանց կուլ է տալիս։ Արդյոք պատրաստ ենք այսօր ասենք Տեր, ես ազատվում եմ։ Ով որ ուզում եմ մի քիչ մտածեք։ Ով որ ուզում է, խնդրում եմ աչքներդ ու փակեք։ Մի նայեք, ով ձեռ վերև տարավ, ով ձեռ վերև չտարավ։ Ուզում եմ ասեմ, որ Տեր, ես ուզում եմ, ով որ ուզում այս րոպեին, ասի Տեր, լավ մտածի, հրեշտակները անունդ գրում են։ Արի, հրեշտակները անունդ գրում են։ Կարող ես ասես, Տեր, ես ուզում եմ։ Ձեռքս բարձրացնում եմ եւ ասում եմ, Տեր, ես ուզում եմ, որ ծառա լինեմ։ Ոչ թե միայն այստեղ, ոչ թե միայն եկեղեցում, այլ եկեղեցից դուրս։ Այն մարդկանցից, որ անգամ ինձ ատում են, ուզում եմ իրանց ծառայեմ։ Այն մարդկանցից, որ կոպտում են, ուզում եմ ծառայեմ։ Տեր իմ սիրտը փոխիր։ Դու պիտի սիրտդ փոխվի։ Հիսուս Աստված, ով Տեր Աստված ջան, հոգուս մեջ զգում եմ, որ մարդիկ կան, որ իրանց սրտերը կոտրված են, հենց այդ ճրագն է, որ լույսը քչացել է, ծառայությունից կոտրված է։ Տերն ասում է նորից կայնիր, նորից կայնիր, մի պահ ականջդ խոնարեցրել ես շրջապատիդ խոսքերից,
Ես քո ձեռքդ բարձրացնում եմ, ես քեզ որպես ծառա եմ կանչե։ Կայնիր եւ մի նայիր աջ ու ձախդ։ Դու նայիր, որովհետև ես եմ քեզ կանչե։ Իմ կանչումը, քո կոչումը մի արհամարի մարդկանց խոսքերի համար։ Ով Տեր Հիսուս, ով Տեր Հիսուս, ով Աստված։